Ֆուտբոլի աշխարհի առաջնության 1/8 եզրափակիչի խաղում Նիդերլանդների թիմը 3-1 հաշվով պարտության մատնեց ԱՄՆ-ի հավաքականի և դուրս եկավ 4-րդ եզրափակիչ։ Լուի վան Գալի գլխավորած թիմից 10-րդ րոպեին խաղի հաշիվ բացեց Իսպանիայի փոխ չեմպիոն Բարսելոնայի հարձակվող Մեմֆիս Դեպայը։ Ավելացված առաջին րոպեին հոլանդացիների առավելությունը կրկնապատկեց Դեյլի Բլինդը։ 76-րդ րոպեին հաշվի տարբերությունը կրճատեց ԱՄՆ-ի հավաքականի հարձակվող Հաջի Ռայթը, որին գոլային փոխանցում կատարեց Լոնդոնի Չելսիի կիսապաշտպան Քրիստիան Պուլիշիչը։ 4 րոպեանց հոլանդացիների 3-րդ գոլը խփեց Դենզել Դյումֆրիսը։ Նիդերլանդների հավաքականը ախմբի առաջին տեղից է դուրս եկել փլեյ-օֆ հետ թողնելով Սենեգալին, Էկվադորին և Կատարին։ ԱՄՆ-ի թիմը B խմբում գրավել էր 3-րդ տեղը, առաջ թողնելով Անգլիայի հավաքականին և գերազանցելով Իրանին և Ուելսին։ Նիդերլանդների հավաքականը 4-րդ եզրափակիչում կմրցի Ամերիկայի գավաթակիր Արգենտինայի և Ավստրալիայի դիմակայության հաղթողի հետ։